Բարև ձեզ, հարգելի ուղդիրներ, այս վիդեոյում մենք քննարկենք CCNA Exploration-ի LAN Switching and Wireless կուրսի 5-րդ գլուխը, որը LAN Trunking Protocol-ի մասին է։ Այս վիդեոյի վերջում դուք պետք է կարողանաք բացատրել, թե որն է VTP-ի դերը Converged Switch Network-ում, բացատրել VTP-ի կոնցեպցիաները և VTP-ի աշխատանքի սկզբունքները, այդ թվում հասկանալ եւ բացատրել, թե ինչ է VTP domain-ը, VTP mode-ը, advertisement-ները եւ pruning-ը ու config անել VTP converged switch network-ում։ Ընդհանուր դեպքում, երբ որ մենք ունենք շատ փոքր ցանցեր, VLAN-ներ config-ը արվում հետեւյալ կերպ։ Այս կերպ config-ը արվում VLAN-ներ, օրինակ, չգիտեմ ինչու, բայց ինձ հայտնի երկու սերվիս պրովայդերների ցանցերում, ինչը վատ է։ Հարգելի ադմինիստրատորներ, խնդրում եմ օգտագործեք համապատասխան տեխնոլոգիաներ։ Իսկ այդ ISP-ներում եւ փոքր network-ներում VLAN-ները config-ը արվում է դեպյալ կերպ։ Ինժեները login ելնում է scam-ը switch-ի վրա, config-ը անում VLAN-ը, այնուհետեւ մյուս switch-ի վրա եւ config-ը անում նույն VLAN-ը, հետո մի հատ ուրիշ switch-ի վրա եւ config-ը անում էլ նույն VLAN-ը։ Մեծ ցանցերում, ինչպիսին են provider-ների ցանցերը, դա հաջող կարող է բերել config-ի ոչ consistency, այսինքն սխալների, problem-ների, եւ բացի այդ, դա թանկարժեք է, որովհետեւ այդ ինժեները ինչ ժամանակ է ծախսում են նույն մեխանիկական աշխատանքը կատարելու վրա, ինչը լավ չէ, հատկապես եթե կան համապատասխան գործիքներ, իսկ համապատասխան գործիք է VTP-ն։ VTP-ը կիրառելիս դու VLAN-ը admin-ը config կանի մի switch-ի վրա եւ VTP advertisement-ների միջոցով այդ ինֆորմացիան կտարածվի նույն VTP domain-ին պատկանող բոլոր switch-երին։ VTP-ն աշխատում է trunk link-երի միջև, այսինքն advertisement-ները փոխանցվում են միայն trunk link-երով եւ եթե երկու switch-ների միջև link-ը trunk չի, օրինակ եթե fast ethernet 0.1-ը այս եւ մյուս switch-ի վրա access է, ապա VTP-ը ինֆորմացիան չի փոխանցվի այս մեկից այս երկուսին եւ հակառակը, ինչը վատ է, այսինքն պետք է համոզված լինել, որ inter switch link-երը link-երի ծայրերին trunk interface-եր են։ VTP-ի առավելություններից այն է, որ դուք կունենաք 100%-անոց config consistency, որպեսզի չունենաք շատ լուրջ պետք է տանջվեք այդ խնդրի վրա, որ կիրառեք VTP-ը եւ չունենաք configuration consistency, որոշ մարդկանցված ստացվում է։ Կարողանաք ճշգրիտ tracking ու monitoring անել, կարողանաք dynamic reporting անել ամբողջ network-ի ծավալով եւ կարողանաք trunk link-երը dynamic ձևով config անեք, երբ ստեղծում կամ հեռացում են կամ ակտիվանում կամ պասիվանում են որոշակի VLAN-ներ, այս մասին դեռ մանրամասն կխոսենք։ Ծանոթանանք VTP-ի մի քանի հասկացությունների։ VTP domain, այս բառը ես մի քիչ առաջ օգտագործեցի եւ չբացատրեցի, ինչ է, հիմա բացատրեմ։ VTP domain-ը դա config առած այնպիսի տիրույթ է, որում միայն որում տարածվում է VTP server-ի վրա ստեղծված կադարված VLAN-ների հետ կապված փոփոխություններ, այսինքն եթե տվյալ նկարից դադելով ունենք երկու VTP domain, C1-ի վրա ստեղծված VLAN-ի ինֆորմացիան չի ազդի C2-ի, D3-ի, D4-ի, S4-ից S6 switch-երի վրա, որտեղ իրենք գտնվում են տարբեր VTP domain-ներում, այսինքն VLAN-ների պատկերը մի domain-ում պետք է լինի տարբեր, քան մյուս domain-ում, դրա համար ստեղծվում են հենց այդ domain-ները։ VTP mode-երը 3-ն են՝ server, client եւ transparent, որոնց մասին դեռ շատ մանրամասն մենք կխոսենք։ VTP server mode-ում դու կարող ես ստեղծել, հեռացնել, modify անել VLAN-ներ եւ VTP server mode-ը default mode-ն է VTP-ի։ VTP client mode պետք է config անել switch-երի վրա, այդ mode-ում դուք չեք կարող ստեղծել, հեռացնել կամ modify անել VLAN-ներ։
VTP transparent modum tu կարող եք ստեղծել եւ հեռացնել վլաններ, բայց ի տարբերություն մյուս երկու մոդերի այս switch-երը չեն մասնակցում switch network-ի VTP փոփոխություններին, այսինքն իրենց վրա ստեղծված վլաններ, իրենց վրա կադրված փոփոխությունները իմաստ ունեն միայն իրենց վրա, network-ով չեն տարածվում եւ մյուս switch-երից ոչ VTP transparent modum գտնվող switch-երից եկած ինֆորմացիան չի ազդում իրենց config-ի վրա, այսինքն եթե դուք C1-ի վրա VLAN եք ստեղծում, D2-ս advertisement-ը կստանա, բայց իր վրա որևէ փոփոխություն չի կատարվի։ VTP pruning-ը դա այնը ինչի մասին ես խոստանում եմ խոսել, եւ դեռ ավելի մանրամասն կխոսենք VTP pruning-ի մասին։ VTP pruning-ը տրաֆիկի փոքրացման, անիմաստ տրաֆիկի փոքրացման համար է։ Ու մենք գիտենք, որ ընդհանրապես VLAN-ներն են VLAN-ը թույլ են տալիս layer 2 broadcaster-ը փոքրացնել իրենց շահելով bandwidth, այսինքն ստեղծում ենք VLAN-ների միջոցով առանձին broadcast domain-ներ, բայց VTP pruning-ը իր հեշտին թույլ է տալիս նույն VLAN-ին պատկանող broadcast-ը չ-forward channel բոլոր trunk link-երով, այլ անել միայն այն trunk link-երով, որոնց վրա այդ ինֆորմացիան, այդ broadcast-ը forward անելը իմաստ ունի։ Այսինքն VTP-ն ինչ որ պիսի ձև ունի հասկանալու, որ այս տրանկով իմաստ ունի, ուղարկել այս բրոդքասթը մյուս տրանկով իմաստ չունի։ Դա VTP pruning-ն է, որին մենք դեռ ավելի մանրամասն կանդրադառնանք։ VTP advertisement-ները դրանք նույն routing update-ներն են in terms of VTP ներողություն անգլերենի համար։ Այս TOEFL-ը լավ, բերեք ես ձեզ օգնեմ այս TOEFL-ը անել։ VTP is acronym for Virtual Trunking Protocol, չէ, այլ VLAN Trunking Protocol։ VTP is a messaging protocol that maintains VLAN configuration consistency եւ այլն եւ այլն եւ այլն multiple Cisco switches։ VTP-ն layer 2 protocol։ VTP is a protocol available only on Cisco switches։ Իսկն VTP-ն proprietary protocol է, որին կարող եք հանդիպել միայն Cisco switch-երի վրա, եթե ես չեմ սխալվում, նույնիսկ Cisco-ն design չի արել VTP-ն, այլ Catalyst ընկերությունն է ստեղծել այն, որը հետո կնվել է Cisco-ի կողմից։ Բայց կան VTP-ի բաց անալոգներ, GVRP, MVRP, որոնք կարող եք տեսնել նույնիսկ որոշ Telnet switch-երի վրա։ In VTP sync mode, you can create, modify, delete entire domain. Create, modify, delete կարող եք transparent եւ server mode-ում, բայց այն server mode-ի դեպքում է, որ դա կազդի ողջ domain-ի վրա։ In VTP mode, the switch does not participate in VTP. Does not participate-ը դա միայն transparent-ի մասին է։ In VTP sync mode, you cannot create, delete դա cannot create արդեն client-ի մասին է։ In VTP edit mode, VLAN configuration are not saved in NVRAM։ Client-ում VLAN-ը չի պահպանվում NVRAM-ում, այլ պահպանվում է RAM-ում, random access memory-ում, այսինքն այն առկա է այնքան ժամանակ, մինչև այդ switch-ը միացված է հոսանքի աղբյուրի։ VTP mode always allows you to create, modify, delete VLANs on single switch. Դա transparent ne. VTP mode is the default mode. Default mode is server mode ne. TOEFL-ից ինչ ստացանք, անցնենք առաջ։ VTP-ի default config-ները։ Շո VTP status-ի output-ը տենց հավակական և ինչ որ չափով նաև որոշ վերապահումով կարելի ասել ամբողջական ինֆորմացիա է տալիս VTP-ի մասին։ VTP version 2 չի նշանակում, որ աշխատում է VTP version 2-ը։ Ընդհանրապես VTP-ի version-ները 3-ն են եւ դրանք մեկը մյուսի հետ համատեղելի չեն, այսինքն միևնույն VTP domain-ում գոնե դուք պետք է ունենաք միևնույն կոնֆիգուրաց միևնույն վերսիա։ VTP version 2-ս նշանակում է, որ այս switch-ը կարող է support-ը անում version 1 եւ version 2-ը։
Իսկ maximal version-ը էստեղ նշվում է, թե support-աներ նաև 3, էստեղ պարզապես գրած կլիներ 3. Config revision-ը by default 0 է եւ բնականաբար, ինչու բնականաբար կհասկանանք այն ժամանակ, երբ հասկանանք ինչ է config revision-ը։ Այս switch-ը կարող է ունենալ ամենաշատ 255 VLAN, ունի հիմ by default 5 VLAN, քանի դեռ իր վրա որևէ հավելյալ VLAN չենք ստեղծել, դրանք default VLAN-ն է, այսինքն VLAN 1-ը եւ 1200-ից 1500 VLAN-ները, որոնց նշանակությունը հուսով եմ դուք դեռ չեք մոռացել։ VTP default operating mode server-ն է, domain name-ը by default null է եւ սա շատ կարեւոր է, այսինքն որևէ domain-ի by default որևէ switch չի պատկանում։ Pruning mode-ը անջատած է, version 2 mode-ը անջատած է, այսինքն by default switch-ը աշխատում են VTP version 1-ով։ Trap generation-ը անջատած է։ Այս ամեն ինչը hash-ը արվում MD5-ով եւ պահվում է եւ ուղարկվում է message-ների մեջ, տրվում է message-ների մեջ, եւ մենք գիտենք, որ դրա երկարությունը 16 byte է, եւ նաեւ գրվում է configuration last modified by ինչ որ IP եւ դա որ կոնկրետ ժամանակ։ Եթե այդ IP-ն 400 է, դա նշանակում է, որ փոփոխությունները կատարվել են հենց այս local switch-ի կողմից, եթե ոչ, ասենք եթե ինֆորմացիան ստեղծված լինի ինչ որ այլ switch-ի կողմից, այստեղ գրվի այդ switch-ի management IP-ն, նույն այն IP-ն, որը երևում է show CDP neighbors հրամանի output-ում։ Ունենք առաջ VTP domain-ների մասին մենք խոսեցինք, դա այդ տիրույթն է, որում տարածվում են VTP advertisement-ները, որում ավելի ճիշտ որում ազդեցություն ունեն VTP advertisement-ները, կարող որտեղ VTP advertisement-ը կարող է domain-ից կարա domain-ից դուրս գա, օրինակ եթե S6 եւ S8 switch-երի արանքում link լինի, advertisement-ը S6-ից կգնա նաև S8, պարզապես S8-ը այդ advertisement-ը drop կանի, որովհետև կստուգի header-ում գրված domain name-ը կհամադրի domain name-ի հետ եւ կտեսնի, որ իրենք տարբեր domain-ներում են։ Domain name-երի մասին, domain name propagation-ի մասին։ Ինչպես արդեն նշեցի, VTP domain name-երը by default null են։ Եթե դուք ունեք ֆիզիկապես միացված եւ ճիշտ կոնֆիգուրած ինտերսվիչ լինկերով ցանց, դուք կարող եք VTP domain name կոնֆիգանել միայն մի սվիչի վրա եւ VTP advertisement-ների միջոցով այդ ինֆորմացիան propagate կարվի մյուս սվիչերի վրա, որոնք եթե չունեն domain name, այսինքն իրենց domain name-ի արժեքը null է, միայն եւ միայն այդ դեպքում assign ավտոմատ ձևով assign կանեն իրենց նույն domain name-ը։ Հակառակ դեպքում դուք ստիպված կլինեք կոնֆիգանել domain name-ը։ Պատկերացրեք սիտուացիա, որ հիմա պետք է որ այս երկուսը գտնվի Cisco 2 domain-ում, պետք է գնաք այստեղ գրեք global config mode-ում VTP domain name կամ domain Cisco 2։ Իսկ պատկերացրեք սիտուացիա, որ այսպիսի միացումները այս միացած switch-ների քանակը 500 է, այդ դեպքում դա կարող է դառնալ բարդ մեխանիկական աշխատանք, ինչը լավ չէ, այսինքն ուշադիր եղեք, ստեղծեք ֆիզիկական տիրույթներ, որ domain-ները առանձին-առանձին որպես ֆիզիկական տիրույթներ ստեղծեք, հոգ տարեք այն մասին, որ domain name-ը propagate առնի ինչ-որ տիրույթում եւ հետո նոր այդ տիրույթը միացրեք մի հատ ուրիշ VTP domain-ի, որպեսզի ստիպված չլինեք մեխանիկական աշխատանք կատարել։ VTP encapsulation, VTP-ն ունի message header ու VTP message հենց content, որտեղ կախված message-ի type-ից գրվում է սկամեն ինֆորմացիան։ VTP-ն նախ encapsulate է լինում .mec ներողություն Ethernet frame-ում որպես payload, եւ Ethernet frame-ը իր հերթին կարող է encapsulate լինել կամ .mec կամ ASL ֆորմատով, քանի որ ASL-ը քիչ է հանդիպում, այստեղ բերված է միայն .mec-ի օրինակ։ Եվ բնական է, որ տեղի ունենում
frame check sekvensi vera hashvar gordev nor encapsulatsia e tegi ununum es masi meng duk gidek yete kartatsel ek vlanneri norirvats glukha frame detail VTP switch e VTP enable switch e VTP advertisement neri default access destination address field du misht grumen default VTP adresa որը multicast layer-ը multicast adresa e vor եւ բոլոր VTP enable switch-երը լսում են այս multicast հասցե վրա, այսինքն այս այն բոլոր frame-երը, որոնց destination address-ը սա է, ուղղված է բոլոր VTP enable switch-երին, այնտեղ VTP enable switch-ին գալիս է այսպիսի destination address-ով frame, ինքը գիտի, որ դա VTP advertisement է. LLC-ում logical link control-ում նշվում է destination access point address-ը, source address point address access point address-ը, DSAP source service եւ SSAP DSAP destination service եւ SSAP source service address-ները որպես AA եւ Snap-ում նշվում է որպես OUI Cisco-ի OUI, պարտադիր չէ լինի սա, եւ PID 2003 VTP-ի համար։ Սա դուք կարող եք տեսնել, ասենք օրինակ GNS3-ում ինչ որ ինտերֆեյսի տրաֆիկը սնիֆ անելիս։ VTP header-ում նշվում է domain name-ը, domain name-ի երկարությունը, version-ը, VTP-ի version-ը, revision number-ը եւ message type-ը։ Field-ում նշվում է ինֆորմացիա, VTP message-ում նշվում է ինֆորմացիա կախված message type-ից, այսինքն S field-ի արժեքից։ VTP message-ը պարունակում է VTP domain name, updater identity ու timestamp, այն մեր նորվա տեսած 400 ուժամն է, MD5 digest-ը ու frame format-ը, տվյալ դեպքում խոսքը .mq-ի կամ ISL-ի մասին է։ Սա header-ի պարունակությունն է, VTP advertisement send this global domain information, ու VLAN-ի մասին նշում է VLAN ID, VLAN-ի անունը, VLAN-ի type-ը, VLAN-ի state-ը եւ type-ից կախված, տիպից կախված այլ ինֆորմացիա։ Պատկերացրեք իրավիճակ, որ դուք կանգնած եք մի հատ switch network-ի առջև, որում այս պահին փոփոխություն VLAN-ների հետ կապված փոփոխություն տեղի չի ունենում։ Դա ինչ որ վերսիա է, կոնֆիգուրացիա է switch network-ի, ընդհանուր network-ի config-ի վերսիա է։ Եթե դուք միանում եք այդ ցանցի switch-երից մեկին եւ ստեղծում եք մի VLAN, իրավիճակը փոխվում է, ընդհանուր ցանցում ավելանում է մի նոր VLAN։ Այդ դեպքում revision number-ը մի հատով, ցանցի revision number-ը մի հատով աճում է։ Եթե հեռացնում եք այդ VLAN-ը, revision number-ը բնականաբար չի պակասում, այլ կրկին մի հատով աճում, այսինքն revision number-ը դա վիճակների վերսիան, այսինքն եթե revision number-ը 1000 է, ումեն տեղի ունեցել 1000 հատ վիճակի փոփոխություն։ Ստեղծվել է VLAN, հեռացվել է VLAN, վերանվանվել է, MTU-ը փոփոխվել եւ այլն։ Այս switch-ի վրա ստեղծվել է 3 VLAN, որտեվ գիտենք default VLAN-ների քանակը 5 է, իսկ հիմա VLAN-ների քանակը 8 է, եւ բնականաբար 3 VLAN-ի ստեղծման արդյունքում config revision-ը դարել է 3։ VTP advertisement-ների տեսակները 3-ն են՝ summary, subset եւ request։ Summary advertisement ուղարկվում են, այստեղ գրված է buy server 5 ռոպեն 1, այստեղ գրած է buy server or client, ճիշտ buy server or client է, եւ ես ձեզ կբացատրեմ թե ինչու։ 5 ռոպեն 1 ուղարկում է VTP summary advertisement,
դա իմաստը մտպա advertise summary advertisement-ի իմաստն է, որ ինքը այն switch-ը, որը տեղյակ է փոփոխության մասին, չեմ ասում server-ը, այն switch-ը, որը տեղյակ է փոփոխության մասին, մյուս switch-ին ասի, որ տեղի է ունեցել փոփոխություն։ Արդյոք դու տեղյակ ես թե չէ, դու ինքդ որոշի, arc has revision number։ Բայց փոփոխությունը տեղի ունեցել, իմացի, դա ասում է VTP advertisement-ի միջոցով։ VTP summary advertisement-ի միջոցով։ Summary ուղարկում է նաև, ինչպես 5 րոպեն մեկ, այսինքն periodic, նաև անմիջապես փոփոխությունից հետո։ Այսինքն չի լինի այդպիսի սիտուացիա, որ ինչ-որ տեղ վլան ստեղծվի եւ այդ switch-ը, որի վրա ստեղծվել է այդ վլանը, սպասի 2-3-5 րոպե, մինչև որ ինչ-որ timer լրանա, ոչ, անմիջապես հետո summary-ին ուղարկվում է։ Subset advertisement-ի մեջ արդեն ուղարկվում է բուն ինֆորմացիան։ Subset advertisement ուղարկվում է վլան ստեղծելու, ջնջելու արդյունքում, պասիվացնելու, ակտիվացնելու արդյունքում, այս մասին դեռ կխոսենք, անունի փոփոխության արդյունքում եւ maximal transfer unit-ի փոփոխության արդյունքում։ Request advertisement ուղարկվում է կլիենտի կողմից, երբ որ VTP-ի domain name-ի փոփոխությունը տեղի ունեցել այդ կլիենտի վրա, երբ որ ստացվել է summary advertisement ավելի բարձր revision number-ով, քան local switch-ին է, եւ ինչ որ պատճառով subset advertisement-ը տեղ չի հասել, եւ երբ որ client-ը reset է լինում, այսինքն restart-ից հետո։ VTP advertisement details. Advertisement details summary advertisement. Այստեղ նշվում է VTP version, որը կարող է լինել 1-2-3, VTP-ի տիպը եւ followers դաշտում, followers դաշտի միջոցով switch-ը ասում է, որ arc has summary advertisement, որին հաստատ հեսա հաջորդելու է subset advertisement։ Իսկն վերջին անգամից, որ ես ուղարկել էի summary advertisement, դրանից հետո եղել է փոփոխություն, եւ պատճառը, որ այս advertisement-ը ընդհանրապես գեներացվում եւ ուղարկվում է, այդ փոփոխությունն է։ Domain name-ի երկարության չափը եւս նշվում է, այս նշվում է այս դաշտում, այսինքն եւս նշվում է, չնշվում է միայն այս դաշտում։ Այստեղ նշվում է domain name-ը, configuration revision number-ը, այսինքն վերսիան, updater identity, այսինքն IP address, update timestamp, թե երբ է փոփոխությունը տեղի ունեցել, եւ hash։ Այս ամեն ինչի MD5 hash-ը, որի երկարությունը միշտ 16 byte է, որտեղ hashing algorithm-ի երկարությունը միշտ նույնն է։ Ոչ բոլոր hashing algorithm-ի, տվյալ hashing algorithm-ի երկարությունը, output-ի երկարությունը միշտ նույնն է։ Subset-ում նշվում է մանրամասն ինֆորմացիա վլանների մասին, ինֆորմացիայի, նու բացի version-ից, կոդից, sequence number-ից, որը իմաստ ունի, որտեղ կադարված փոփոխությունները հնարավոր է մի subset-ում չտեղավորվեն, domain name-ի երկարությունը, domain name-ը, config revision-ը եւ առանցին-առանցին վլանների մասին ինֆորմացիա։ Ամեն վլանի մասին նշվում է ինֆորմացիայի երկարությունը, վլանի ստատուսը, վլանի տիպը, վլանի name-ի անունի երկարությունը, վլան ID-ն, maximal transfer unit-ը եւ արդեն հնացած 802.1 index-ը, որը իմաստ ունի, եթե ASL-ը կիրառում .MQ-ի համար, այն ամենայն հավանականությամբ իմաստ չունի, եւ վլան name-ը։ Request-ում ամեն ինչ շատ պարզ է, version-ը, type-ը, reserve արված field, որը ոչ մի բանի համար չի օգտագործվում, domain name-ի երկարությունը, domain name-ը, start value-ն։ Start value-ն դա շատ նման է TCP-ի acknowledgement-ին, start value-ն ասում է, որ ես ունեմ մինչև այս subset advertisement-ները, դու ինձ սկսած սրանից։
VTP mod overview. Moderi masin, hemz estasin, u shad mara masin. VTP server mode default mode ne update anum domeni switcheri informatsian, inchpes nayev cliente. Du karogh ek zarmanal te vonts cliente, inchpes cliente karogh update anel. VTP server-a default mode-ն է, որը update է անում domain information-ը։ Լիովին մասնակցում է VTP-ին domain-ում, ինչպես client-ը, ստեղ էլ կարող եք զարմանալ։ VTP server mode-ում information-ը պահվում է NVRAM-ում։ VTP client mode-ում պահվում է RAN-ում։ Դա նշանակում է, որ VTP server-ը restart անելիս VTP config-ը չի կորում, իսկ VTP client-ի reset-ից հետո ամբողջ config-ը կորում է, որտեղ պահվում է RAN-ում, և ինչպես արդեն գիտենք, այդ բացը ուղղելու համար, սխալը ուղղելու համար VTP client-ը ուղարկում է request advertisement. VTP server-ի և client-ի տարբերություն այն է, որ VTP client-ի վրա չեք կարող command line-ով ստեղծել VLAN-ներ, և VTP ինֆորմացիան պահվում է RAM-ի մեջ, ուրիշ ոչ մի տարբերություն չկա, այսինքն VTP client-ի ինֆորմացիան կարող է լինել ավելի թարմ, քան VTP server-ի ինֆորմացիան, այսինքն VTP client-ը կարող է advertisement ուղարկել VTP server-ին, VTP server-ը հասկանա, որ իր ունեցած ինֆորմացիան ավելի հին է և update լինի VTP client-ի միջոցով։ Դա առաջի հայացքից բարդ է հասկանալ, բայց պատկերացրեք իրավիճակ, որ դուք ունեք մի հատ server, որը միացած է մի link-ով VTP client-ի և այդ VTP client-ը միացած է նույն domain-ի մյուս server-ին։ Եթե փոփոխությունները կադարվեն այս server-ի վրա, իսկ server-ները իրար մեջ link չունեն, պետք է այդ ինֆորմացիան փոխանցում է client-ին, և եթե client-ը server-ին update անելու հնարավորություն չունենա, չեր փոխանցվի այս մյուս server-ին, ինչը վատ է։ Իսկ client-ը այդ ինֆորմացիան պիտի և փոխանցում է մյուս server-ին, և բոլոր server-ները և client-ները միևնույն domain-ում այդ ձևով ունենում են consistent information. Transparent-ը չի մասնակցում, այսինքն update չի անում մյուս switcher-ին, բայց մասնակցում է VTP domain-ի աշխատանքներին, ինչպես կասեին մեր կառավարության որոշ անդամներ, չգիտեմ ինչու հիշեցի նրանց։ VTP transparent mode-ում գտնվող switch-ը կարող է տեղակայված լինել client-ի ու server-ի արանքում, կամ երկու server-ների, կամ երկու client-ների արանքում, և մեկից ստացած ինֆորմացիան ինքը պետք է փոխանցի մյուսին։ Այսինքն VTP server-ը, VTP transparent mode-ում գտնվող switch-ը ջրբաժան չի հանդիսանում domain-ի երկու կողմերի միջև, ինքը պարզապես ինքը process չի անում այդ ինֆորմացիան, բայց փոխանցում է առաջ։ Այստեղ ևս ինֆորմացիան պահվում է NVRAM-ում, այսինքն restart-ից հետո ինֆորմացիան չի կորում, և ինչպես server mode-ում ամեն ինչ կարելի անել, ստեղծել, ճնջել, modify անել VLAN-ներ։ VTP inaction, հասկանա, հիմա այս պահի դրությամբ մենք VTP-ի մասին սովորելու նոր բան չունենք, փորձենք հասկանալ մեր նորվա, այսինքն չհասկանալ, այլ ամրապնդել, տեսնել, թե ինչպես է VTP-ն աշխատում իրականության մեջ։ Բոլոր այս switch-ները հենց նոր արգից հանվել և միացվել են, իրենց domain-ների մեր null է, revision number-ները 0 են, VLAN-ների քանակը սխալ է գրված 5 է, և իրենց մեջ միացնում են inter-switch link-եր։ Մեկին սարկում են client, մյուսին transparent, մյուսին թողում են server։ Այստեղ domain-ներին տնում են Cisco, ստեղծում են VLAN, revision number-ը մեկով ավելանում է, մի հատ ուրիշ VLAN էլ են ստեղծում, էլի մեկով ավելանում է, ստեղծում են inter-switch link-եր, .mec-q encapsulation-ով,
տպա advertisement-ների, summary advertisement-ների միջոցով domain name-ը փոխանցվում է սրանք assign են անում, քանի որ նալ է իրենց domain name-երը իմիջայլոց, ինչպես տեսնում ենք, transparent mode-ում գտնվող assign չի անում. Եվ summary ու subset advertisement-ների փոխանցման ու request advertisement-ների փոխանցման արդյունքում S եւ S switch-երը ունենում են նույն ինֆորմացիան, իսկ transparent mode-ում գտնվող switch-ը անում է domain-ից դուրս։ Մեկ այլ իրավիճակ. S switch-ը transparent switch-ը, domain name-ը Cisco-ում է, այս մնացած switch-ները որևէ domain name հա, մեկ էլ է սրանն էլ Cisco-ում է, չէ, ներողություն, բոլորի domain name-ը Cisco-ում է, Cisco-ում է, Cisco-ում է, Cisco-ում է։ Տեսնենք ինչը տեղի ունենում։ Այս switch-ի վրա հավանաբար հիմա կստեղծեն VLAN, այդ մասին summary advertisement կուղարկվի այստեղ, և այս switch-ը forward կանի այդ advertisement-ը այստեղ, որտև transparent mode-ում է գտնվում, և պատկանում է նույն VTP domain-ին։ Այս switch-ը ուղարկեց request advertisement, որովհետև հասկացավ, որ իր configuration-ը ավելի փոքր է։ Սա configuration-ը 2 է, իր configuration-ը 0 է։ Ինչի հետևանքով ինքը ուղարկում է request, config update դեռևս չի անում, որովհետև չունի այս ինֆորմացիան դեռ։ Այս մեկը պատասխանում է summary-ով, և subset-ով։ Այս summary-ն են առաջի summary-ից տարբերվում է նրանով, որ սրա followers-ում գրած էր, որ ինքը ուղարկելու է subset advertisement-ներ։ Այսինքն, ներողություն ռուսերեն բառի համար, բայց չերս transparent mode-ում գտնվող switch ինֆորմացիան փոխանցում է հետևյալ կերպ. VTP pruning. Քննարկենք, տեսնենք թե ինչպես է աշխատում switch network-ը առանց VTP pruning-ի. Show interface trunk հրամանի արդյունքում տեսնում ենք, որ բոլոր VLAN-ները, որոնք առկա են, prune չեն արվում, այսինքն այս VLAN-ներին պատկանող բոլոր ինֆորմացիան forward է արվում բոլոր trunk-երով, համ fast ethernet 0.1-ով, համ fast ethernet 0.3-ով։ Նույնը կարելի ասել switch 2-ի մասին, տեսնում ենք այս երկու լիստերը նույնն են, և switch 3-ի մասին։ Բայց մենք տեսնենք, թե ինչու է դա սխալ։ Իսկ դա սխալ է, որտեղ VLAN 10 կա, մենակ VLAN 10-ին պատկանող հոստեր կա, մենակ switch 2-ին միացած, այսինքն եթե այս PC-ին broadcast է անում, այդ broadcast-ը առանց pruning-ի operation-ի դեպքում տարածվում է, գնում է S1-ի վրա, հետո S3-ի վրա, և այստեղ drop է արվում, այսինքն անիմաստ traffic է արվում, իսկ մինչդեռ իմաստ ուներ, այսինքն իմաստ չուներ այդ broadcast-ը forward անել։ VTP pruning-ը այդպիսի մեխանիզմ է, որ տեսնում է, որ VLAN 10-ը active է մենակ այս կողմում, և իմաստ չունի այս տրանկով forward անել VLAN 10 ինֆորմացիան, այսինքն VLAN 10-ը prune է արվում, կտրվում է, մինչև որ ինչ-որ VLAN 10-ին պատկանող host չակտիվանա այս կողմում։ Սա առանց VTP pruning-ի։ Գնանց forward-ը արվում տրանկով անիմաստ, կրգին forward է արվում տրանքով անիմաստ S1 վրայից, իսկ VTP pruning-ը միացած դեպքում ոչ մի տրանքով էլ forward չի արվում, իսկ այս լինկերը ավելի քիչ են ծանրաբեռնվում։ Երբ որ VTP pruning-ը enable-ը արված, արդեն switch 2-ի output-ում մենք տեսնենք, որ VLAN 10-ը prune է արվում, այսինքն VLAN-ը
Allow arats e, բայց քանի որ active չէ, prune արված։ Pruning-ի activity-ին դուք ինքնուրույն կանեք եւ անպայման կանեք գիտելիքները ամրապնդելու համար։ VTP configuration guidelines բերեք, հեշտով կարտանք guideline-երը եւ հիշենք։ VTP configuration guidelines on VTP server. Confirm default settings. Եթե server եք մտցնում ցանցի մեջ, վստահ եղեք, որ setting-ները default են։ Դա պետք է անել domain name-ը փոխելով, ինչի արդյունքում revision number-ն է փոխ 0-ի անում, plan-ներն են հեռացում եւ այլն։ Configure switches as VTP servers. Ես մի քիչ իմաստ ունի, որովհետև by default VTP server են. Configure VTP domain on the first switch in the network. Առաջի switch-ի վրա VTP domain config արեք. Ensure all switches are in the same VTP protocol version. Հիշեք, VTP version-ները իրար հետ համատեղելի չեն. Configure VLANs and trunk ports. VTP client. Eli default setting. Configure VTP client mode, ես պետք է որտեվ default-ով client չէ, configure trunks, connect to VTP server, verify VTP status, այսինքն միացնելուց հետո համոզվեք, որ VTP-ն VTP-ի ստատուսը համարժեք է ձեր սպասելիքներին եւ configure access ports, ես ասելով ի նկատի ունի, ես կամեն port-ը սարքեք ինչ որ VLAN-ի access port, դա պետք է անել client-ների վրա, երբեմն նաև server-ների վրա։ Configure VTP step 1 challenge. Ես սրանք ժողովրդ VTP-ի configuration-ն է, դուք շատ մանրամասն խնդրում եմ կկարտակ, ես արագ կանցնեմ։ Ինչպես է config արվում domain name? Ընդհանրապես VTP-ի config-ը շատ հեշտ է, դրա համար եմ արագ անցնում։ VTP-ը config արվում VTP հարցական հրամանով։ Եթե domain name-ը config անում, VTP domain name ու domain name-ի չի արդյունքում ձեր switch-ի domain name-ը կդառնա ձեր դրած տեքստը տվյալ դեպքում Cisco 1. Configure version. VTP version 1, VTP version 2 կամ VTP version 3. Էլ գրին շատ հեշտ։ Config add VLANs and trunks. Show interface 01 switchport, switchport enabled, administrative mode trunk. Իսկն էս ինտերֆեյսը trunk ինտերֆեյսը։ Հիշեք, որ VTP-ն աշխատում է միայն VTP trunk ինտերֆեյսերի միջև։ Ժողովրդ, VTP password, այսինքն VTP-ն ունի authentication, նույն իմաստ ունի նույն domain-ում նաև config անել VTP password, չգիտեմ տարբեր ցանցերում ինչքանով է կիրառական, ամեն դեպքում դա մեխանիկական աշխատանք է։ Ես ենթադրում եմ, որ որոշ network engineer-ներ խուսափում են դա անելուց, բայց security endeavor-ը, որտեղ security-ն շատ կրիտիկական է, խորհուրդ է տրվում նաև VTP password config անել։ VTP password-ը պետք է նույնը լինի domain-ի բոլոր switch-երի վրա, այսինքն switch-ը եթե ստանում է VTP advertisement, առաջի հերթին ստուգում է domain name-ը համոզվելու համար, որ այդ advertisement-ը ընդհանրապես իրեն վերաբերվում է, այնուհետև password, որպեսզի համոզվի ճիշտ VTP server-ի switch-ից է գալիս, թե ինչ որ դենց շատ վատ նպատակներ ունեցող switch-ից։ Այստեղ ավելացնելու բան ոչ չկա։ Confirm defaults. Confirm defaults նշանակում է գրել show VTP status եւ այստեղ տեսնել 0, այստեղ տեսնել դատարկություն, այս երեք տեղերում disabled ու այստեղ server. Enable client. VTP mode configure-ը, VTP mode հրամանը, VTP mode client-ը switch-ին գցում է VTP client mode, VTP mode transparent-ը transparent mode, VTP mode server-ը server mode. Verify status. Show interface fastest interface 01 չէ, fast ethernet 01 այն երևի
Show interfaces 0.1. Սա հաստատ սխալ է. Show interfaces fast 0.1 switchboard. VTP operating mode client. VTP domain name 0. VTP pruning mode disable. Show VTP status output է հետևյալն է. Show interface output այն ինչ որ մեզ հետաքրքրի հետևյալն է, այսինքն interface-ը trunk interface է եւ ունենք հետևյալ իրավիճակը VTP-ի հետ կապված. Այստեղ հետաքրքրի ինֆորմացիա կա, որի մասին դեռևս չենք խոսել. Show VTP counter. Summary advertisement received. Ստացվել է 1 summary advertisement. Այս ինֆորմացիան troubleshooting-ի ժամանակ կարող է օգտակար լինել, բայց այս հրամանը դուք երևի հազվադեպ կհավաքեք. VTP advertisement. Subset advertisement received. Պետք է ընդադրել, որ request advertisement received 0. Request advertisements received 0. Հետաքրքիր է, այս switch-ը client-ը թե չէ, ամեն դեպքում այստեղ չէ եղում. Summary advertisement transmitted 1, subset advertisement transmitted 1. Request advertisements received 0. Այնուամենայնիվ այս switch-ը դից մեծ հավանականությամբ client mode-ում աշխատող switch-ը, թե ինչպես port-ը access port-ը սարքել, access եւ միացնել դրան որովե VLAN-ի, դուք արդեն գիտեք, թե ինչպես ստեղծել VLAN եւս արդեն գիտեք. Troubleshooting VTP connections. Այս 4 problem-ներն են առաջանում VTP network-ներում: incompatible VTP versions, բոլոր switch-երը VTP domain-ում պետք է ունենան նույն վերսիան, պետք է բոլոր switch-երը նույն domain-ում ունենան նույն password-ը, եթե ունեն password, incorrect VTP mode name. Mode name համ VTP domain name-ն է սխալ լինում, երբեմն նաև սխալ է լինում VTP mode-ը, օրինակ transparent switch-երի վրա սպասում ենք, որ ինչ-որ թարմացումներ պետք է լինեն, եւ դրանք չեն լինում, կամ transparent-ի վրա config ենք անում ինչ-որ բան, սպասում ենք, որ client-ի վրա այդ ինչ-որ բանը պիտի հայտնվի ու չի հայտնվում. All switch set to client mode. Հուսապեք ես իրավիճակից, որ ցանցում պետք է լինի առնվազն 1 server, իսկ ընդհանրապես խորհուրդ է տրվում 2 server, իսկ ընդհանրապես խորհուրդ է տրվում server սարքել են switch-երը, որոնք ունեն ավելի շատ հիշողության հնարավորություններ եւ նաեւ processing անելու ավելի հզոր հնարավորություններ։ Incompatible versions ուղղում է VTP version ու համապատասխան version number-ով, inconsistent password VTP password-ի փոփոխությամբ, incompatible versions, make sure այս մասին արդեն խոսեցինք, այս մասին եւս խոսել ենք, incorrect VTP domain name. Այստեղ այս 3 switch-երի domain name-ը Cisco է, ցավոք սրտի սրանը նույնն է, բայց այստեղ մենք չունենք ամբողջական աշխատող 1 VTP domain, որտեղ սրանը ոչ Cisco 1-ը եւ ինքը այս կողմից ստացած advertisement-ները չի փոխանցի սրան, այլ drop կանի։ Նենգաբար drop կան։ Չարաբար։ Եվ պետք է համապատասխանաբար այս switch-ը անունը փոխել, domain name-ը փոխել, VTP domain ու domain name։ Եթե ձեր ցանցում կա VTP server, դուք իր վրա կարող config անեք եւ այդ ինֆորմացիան, եթե trunk-երը ճիշտ են configure-ված, password-ը վերսան, ամեն ինչը ճիշտ է configure-ած, կհայտնվեն բոլոր switch-երի վրա, բայց եթե ձեր ցանցում գոնե մեկ server չկա, դուք
վատ իրավիճակում եք։ Նո վլանս կոնֆիգյուր, նո վլանս, որտեվ VTP client մոդում վլան կոնֆիգ անել չի հնարավոր չէ։ Լուծվում է switch-ից որևէ մեկը server դարձնելով VTP mod server։ Կամ ինչպես կասեր իմ ընկերներից մեկը, գոնե մի switch-ը թողնելով VTP server mod։ Incorrect revision number։ Սա ամենամեծ problem-ն է, որ կարող է լինել VTP network-ում, եթե դուք ուրիշ domain-ից ավելի մեծ revision number-ով switch բերեք, միացնեք ցանցին, ամեն ինչ վատ կլինի, որտեվ ձեր բոլոր switch-երը կհամարեն, որ իրենց ինֆորմացիան հին է եւ կվերցնեն այդ switch-ից ուրիշ ցանցի VLAN-ների մասին ինֆորմացիան, իրենց VLAN-ների մասին ինֆորմացիան կճնջեն եւ շատ վատ բաներ կլինի։ Այդ պատճառով ցանցի մեջ նոր switch ավելացնելիս revision number-ը փոխեք, այսինքն ոչ թե փոխեք, այլ զրոյացրեք, դու այն փոխել չեք կարող, այն կարող եք միայն զրոյացնել, իսկ զրոյացնում են VTP revision number-ը ուղղակի VTP domain name-ը փոխելով եւ հետ փոխելով։ Մի քիչ ոչ սիսկոական ձև է, բայց աշխատող ձև է։ Սա default state-ն է։ Domain, այսինքն reset նշանակում է domain name-ը փոխել կամ թողնել նույնը կամ հետ փոխել, կախված թե դուք ինչ եք ուզում անել։ Բայց այս փոփոխությունից հետո ամեն ինչ զրոյանում է։ Configure new VLANs, VTP status show interface strong։ Այստեղ այս հայմանները ես շատ կիրառում եմ pruning-ի աշխատանքը նայելուց եւ անծանոթ network-երում ստուգում եմ, թե որտեղ որ կողմերում ընդհանրապես որ VLAN-ն է ակտիվ, որ ինչ հոստեր կան ակտիվ եւ այլն։ Basic VTP configuration։ Դե այս activity-ները պարտադիր պետք է անել, որպեսզի նոր ինֆորմացիան ավելի լավ տպավորվի ձեր շրջության մեջ։ Ճիշտ է, չգիտեմ հիմա դա ինչու եմ ասում, որտեվ մենք արդեն հասել ենք switching եւ դա շատ լավ պատկերացնում ենք։ Այսքանով այս վիդեոն ավարտվում է։ Շնորհակալություն ուշադրության համար։ Խնդրում եմ subscribe եղեք, պատմեք ձեր ընկերներին այս վիդեոների մասին, ովքեր ցանկանում են սովորել, եւ ընդհանրապես տարածեք այս վիդեոները։